Միացյալ Նահանգների զինված ուժերն ապրիլի 13-ի երեկոյան կսկսեն իրանական նավահանգիստների շրջափակումը, հայտարարել է երկրի կենտրոնական հրամանատարությունը։ Շրջափակումը կկիրառվի իրանական նավահանգիստներ մտնող եւ այնտեղից դուրս եկող բոլոր երկրների նավերի նկատմամբ անխտիր։ Միևնույն ժամանակ ամերիկյան ուժերը չեն խոչընդոտի Հորմուզի նեղուցով նավարկության ազատությունն այն նավերի համար, որոնք չեն ուղևորվում իրանական նավահանգիստներ եւ դուրս չեն եկել այնտեղից։ ԱՄՆ գլխավոր դատախազի պաշտոնակատարը հայտարարել է, որ արդարադատության նախարարությունը դատական կարգով կհետապնդի պատժամիջոցների տակ գտնվող իրանական նավթ գնողներին եւ վաճառողներին։ Նավթի գինը կրկին աճել է։ ԱՄՆ նախագահն իր հերթին հայտարարել է, որ շրջափակումն ուժի մեջ կմտնի եւ Իրանն այլևս չի կարողանա նավթ վաճառել։ Նրա խոսքով Իրանի ռազմական ներուժը ոչնչացվել է եւ հրադադարը պահպանվում է։ Թրամփը հավելել է, բանակցությունները ցույց տվեցին, որ Իրանը դեռ ցանկանում է միջուկային զենք ստանալ, սակայն դա երբեք տեղի չի ունենա։ Իրանից արձագանքել են այս հայտարարություններին։ Ըստ երկրի զինված ուժերի միասնական հրամանատարության Հորմուզի նեղուցով նավարկության եւ տարանցման նկատմամբ սահմանափակումներն անօրինական են եւ համարժեք են ծովահենության։ Պարսից ծոցի կամ Օմանի ծոցի ոչ մի նավահանգիստ անվտանգ չի լինի, եթե Իրանի նավահանգիստները սպառնալիքի տակ լինեն, նշել է հրամանատարությունը, հավելելով. Իրանը Հորմուզի նեղուցի վերահսկողության մշտական մեխանիզմ կներդնի։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆի խոսքով ԱՄՆ-ի կողմից այսպես կոչված շրջափակումից հետո շուտով այդ երկրում կարոտով կհիշեն բենզինի ներկայից բարձր գինը։ Ավելի վաղ Թրամփը հայտարարել էր, որ Հորմուզի նեղուցի շրջափակմանը կմիանան նաև այլ երկրներ։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը հայտնել է, որ Լոնդոնը չի աջակցի նեղուցի շրջափակմանը եւ անկախ ճնշումից չի ներքաշվի պատերազմի մեջ։ Իսպանիայի պաշտպանության նախարարությունը շրջափակումն անիմաստ է որակել։ Ավստրալիան հայտարարել է, որ չի քննարկում շրջափակմանը միանալու հնարավորությունը, իսկ Ճապոնիայում նշել են, որ առայժմ համապատասխան որոշում չունեն։ Թուրքիայի արտգործնախարար Հաքամ Ֆիդանն իր հերթին մտահոգություն է հայտնել, որ Իրանը կամ ԱՄՆ-ն նոր կանոններ են առաջ քաշում Հորմուզի նեղուցով անցման համար։ Նրա խոսքով ջրային ուղին պետք է բացվի դիվանագիտության միջոցով։ Կրեմլի խոսնակն էլ հայտարարել է, որ Հորմուզի նեղուցի շրջափակումը կշարունակի բացասաբար ազդել միջազգային շուկայի վրա։ Իրանի եւ ԱՄՆ-ի միջև հրադադարի ֆոնին Իսրայելը շարունակում է ռազմական գործողությունները Լիբանանում։ Երկրում նոր զոհեր են արձանագրվել, ընդհանուր զոհերի թիվը գերազանցել է 2000-ը։ Հզբոլահն իր հերթին հայտարարել է իսրայելական ուժերին թիրախավորելու մասին։ ԱՄՆ-ում Իսրայելի եւ Լիբանանի ներկայացուցիչները պայմանավորվել են հանդիպել Վաշինգտոնում հրադադարի շուրջ բանակցություններ վարելու համար։ Հռոմի Պապ Լևոն 14-րդը 10-օրյա շրջագայությամբ մեկնել է աֆրիկյան երկրներ։ Նրա առաջին կանգառն Ալժիրն է։ Լևոն 14-րդն առաջին քահանայապետն է, որը հայտնվել է ԱՄՆ նախագահի ուղիղ քննադատության թիրախում։ Դոնալդ Թրամփը դատապարտել է Հռոմի Պապին Իրանի նկատմամբ իր քաղաքականությունը չսատարելու համար։ Թրամփն ասել է, որ չի ցանկանում այնպիսի Հռոմի Պապ, որը նորմալ է համարում Իրանի կողմից միջուկային զենքի ստեղծումը եւ որը քննադատում է ԱՄՆ-ի հարձակումը Վենեսուելայի վրա։ Նրա խոսքով եկեղեցին Լևոն 14-րդին ընտրել է միայն այն բանի համար, որ նա ամերիկացի է։ Եթե ես չլինեի Սպիտակ տանը, նա չէր լինի Վատիկանում, պնդել է Թրամփը։ Ինքնաթիռում լրագրողների հետ զրույցում Լևոն 14-րդը հայտարարել է, որ չի ցանկանում վիճաբանության մեջ մտնել Թրամփի հետ։ Ես կշարունակեմ դեմ արտահայտվել պատերազմին եւ խաղաղության ու երկխոսության կոչ անել, ասել է Հռոմի Պապը։ Նա վերջերս քննադատել էր Իրանի քաղաքակրթությունը ոչնչացնելու մասին Թրամփի սպառնալիքները, դրանք անվանելով անընդունելի։ Վատիկանի ներկայացուցիչ Անտոնիո Սպադարոն իր հերթին Թրամփի մեկնաբանությունները որակել է անզորության նշան։ Նրա համոզմամբ ԱՄՆ նախագահի արձագանքը ցույց է տալիս, որ Հռոմի Պապի խոսքերը նշանակություն ունեն։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի Ֆիդես կուսակցությունը պարտություն է կրել խորհրդարանական ընտրություններում, զիջելով Պետեր Մադյարի գլխավորած ընդդիմադիր Տիսա կուսակցությանը։ Գրեթե բոլոր քվեների հաշվարկի արդյունքներով 199 տեղանոց խորհրդարանում ընդդիմությունը ստացել է սահմանադրական մեծամասնություն, խորհրդարանի մանդատների 2/3-ը։ Այսպիսով Տիսան խորհրդարանում կունենա 138 տեղ, իսկ Ֆիդեսը եւ նրա հետ դաշինք կազմած Քրիստոնեա-դեմոկրատական ժողովրդական կուսակցությունը 55, եւս 6 տեղ կստանա ծայրահեղաջ Մեր հայրենիք շարժումը։ Ընտրություններին մասնակցել է ընտրողների 79.5%-ը, ինչը ռեկորդային ցուցանիշ է։ Վարչապետ Օրբանը, որը Հունգարիան ղեկավարում էր 16 տարի, ընդունել է պարտությունը եւ շնորհավորել Եվրամիության աջակցությունը վայելող Մադյարին հաղթանակի կապակցությամբ։ Մադյարի հաղթանակը ողջունել են եվրոպացի տարբեր ղեկավարներ
ընտրություններ, այդ թվում Եվրահանձնաժողովի նախագահը, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Գերմանիայի, Լեհաստանի, Շվեդիայի ղեկավարները։ Կրեմլից հայտարարել են, որ հարգանքով են մոտենում հունգարացիների ընտրությանը եւ հույս ունեն պրագմատիկ շփումներ ունենալ ինչպես Հունգարիայի, այնպես էլ Եվրոպայի մյուս երկրների հետ։ Դմիտրի Պեսկովը նաեւ չի կարծում, որ Հունգարիայում ընտրությունները կանդրադառնան ռուս-ուկրաինական հակամարտության վրա։ Նրա խոսքով դրանք տարբեր գործընթացներ են։ Ավելի վաղ Բուդապեշտն արգելափակել էր Կիևին 90 միլիարդ եվրո վարկի տրամադրումը, դա պատճառաբանելով Ուկրաինայի կողմից դրուժբա խողովակաշարով նավթի տարանցման դադարեցմամբ։ Պաշտոնական Կիևն իր հերթին ցանկություն է հայտնել կազմակերպել Հունգարիայի եւ Ուկրաինայի նախագահների շփումը։ Ըստ երկրի արտգործնախարարի, երկու երկրները բազմաթիվ հարցեր ունեն քննարկելու եւ Մադյարի ընտրությունը նոր էջ կարող է բացել երկկողմ հարաբերություններում։ Սյուզաննա Չրաղյան, լուրեր։